Այսօր կանանց գեղեցիկ տոնի առիթով որոշեցինք, ուրեմն Գյումրի արտընկերությունը, Շիրակի մարզմեդանը եւ երկրապան հյուր կտնենք, չենք կարող ուղղակի այսօրն անտարբեր անցնենք, որոշեցինք ձեզ մի փոքր անակնկալով ներկա կտնենք ստեղ, շնորհավոր ենք ձեր ընտանիքի մարտի 8-ը կանանց տոնը, ուրեմն Ամրաստան Միքայելյանի, ձեր որդու, ձեր հերոսի, մեր եղբոր, մենք բոլորս իր անգերներն ենք, մենք բոլորս իր հետնորդներն ենք. Ինչ եմ ուզում ասեմ, մի փոքր նվեր Գյումրի արտընկերության կողմից, Շիրակի մարզպետարանի պարոն Ցոլակյանի գլխավորությամբ, իր կողմից այս գեղեցիկ ուղեգիրը, որ 7 օր անվճար ամռանը Սև Ծովում գնաք հանգստանաք, ծածես։ Բայց շատ շատ շնորհակալ եմ, իմ կողմից մեծապատի շնորհակալություն կհայտնեք, արի քամփեմ ձեր ձեռքը։ Չէ, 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 մենք փոքրիկ դիտային ենք, մերսի, մերսի, ահա, ուտի գտարի, ըմբիշ պահական, մեր ազատության, երբ անկան, ոչ չենք պատկերացնում շատ ուրս պատկերացնում, իսեր դե, մարդունի ավումից, շնորհավորում եք ձեզ, մարդունի կավարկյան, ցանկանում եք ձեզ առողջություն, ամենակարևորը, եւ բարի ժամանց Ունիսամսին, բիզնես չտերնարգես, տուրիստական տեղեր չերտաս, որ իրարը դեստանք ծով։ Ուրեմն, ես ձեզ պիտի ասեմ, որ ես տարի մենակ զոհվածների ընտանիքներից 30 ազատամարտիկների կանայք, մայրերը, քույրերը, ուրեմն ամռանը գտնվելու են Սև Ծովում, բոլորը, մեկը մյուսին թևուտի կյանք են լինելու, պտի մեկը մյուսին ուժ տան, մեկը մյուսի վիշտը կիսեն, պտի օրերով խոսեն, զրուցեն, մեկ շաբաթ պտի գարկող կնեն։ Ցանկանամ աշխարհի խաղաղություն, մայրերի աշկում այլևս արտասունք չտեսնեն, այլևս արտասունք չլինի, թող մեր երկինքը կապույտ լինի, արև լինի միշտ երեխաների աչքերի առաջ, իրանց ծնողները մանգամ որ երեխեքը ուրախանան։ Երբեք չեմ ցանկանա այդպիսի բան մյուսներին, ոչ մեկին, ոչ մի աշխարհի, ոչ մի մայրերին չեմ ցանկանա տխրություն, մեծապատ եմ գոհին, ոնց ասեմ, չեք պատկերացնի ինչքան հուզված եմ, ինչքան ներքս եւ հուզված եմ եւ ուրախ եմ, սա պիանքում առաջի անգամ է, այս դեպքն առաջի անգամ, չեք պատկերացնի ինչքան հուզված ճշտ եմ, ամուսին եմ կորցրելի, որ ասեմ, այդ եմ չհավատակ, մենք հայերս կորցրել ենք մեր մասիս է, ես կորցրել եմ իմ մասիս է, ամուսին եմ ունեցել, որ աշխարհը չունի։ Մեր քյարամը այնքան հետաքրքիր անձնավորություն էր, ուրեմն չնայած իր տարիքին, ինքը գումայրի ջոգատում էր գրանցված, բայց մեր Շիրակի տարածածի շրջանում որևէ մեր ջոգատ հանգարց գնալու էր նեին, մեկնելու էր նեին տեղի Արցախ, ինքը անպայման պիտի վազեր ընդեղ, եթե տեղում էին, ու սկսեր խնդրելը, համոզելը, որ ձեր տարեք տերել ինչ տարբերություն, նույն մարզից ենք, նույն քաղաքից, նույն շատ ոգևորված մարդ էր, իր այդ ոգևորվածությամբ ջահերները կամած-կամած կողքը հավաքվում էին, շատ հետաքրքիր մարդ էր, ուրեմն հումորը տեղը, պատմություններով։ Այսօր մեր մայրիկի ծնունդն է։ Այո, այսօր մեր մայրիկի ծնունդն է։ Քանի որ այսօր ձեր ծննդյան օրն է, շնորհավորում ենք, եթե մեր անակնկալներ, ասիկա մենք ձեզ անակնկալում ենք։ Շնորհակալ ենք մարզպետարանից, արտընկերությունից, որ այսպիսի նվերներ արեցին, և դուք չգիտենալով որ մեր մայրիկի ծնունդն էլ էր, իրան նվեր եղավ։ Այսքան տարվա ընթացքում ոչ մի դեպք այդ ձևի չէր եղել, ինչ որ այս տարի եղավ։ Շնորհակալ ենք բոլորից։